Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեռք բերեք ձեր բնակարանի ջերմության համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Մեծարգո պարոն Սերդար Բերդիմուհամեդով, ձեր հետ գերազանցություններ, հարգելի ներկաներ, տիկնայք եւ պարոնայք։ Մեծագույն պատիվ է մասնակցել այս բարձր մակարդակի միջազգային համաժողովին, որը կազմակերպվել է ի հիշատակ թուրքմեն ժողովրդի հպարտության։ Վաստակաշատ բանաստեղծ ու մտածող թուրքմենական դասական գրականության հիմնադիր Մախտումկուրի Ֆրագի 300-ամյակին։ Նրա անզուգական ներդրումն անջնջելի հետք է թողել տարածաշրջանի մշակութային եւ մտավոր ժառանգության մեջ, մասնավորապես Թուրքմենստանի գրական եւ ազգային ինքնության վրա, եւ այն շարունակում է ոգեշնչել սերունդներին աշխարի տարբեր անկյուններում։ Հիրավի, կան այնպիսի անհատներ, ովքեր իրենց խորը էությամբ եւ նվիրումով այնքան են միաձուլվում իրենց ժողովրդի մշակութային դենթեի հետ, որ իրենք էլ դառնում են երկրի քաղաքակրթական կոդի անբաժանելի մասնիկը։ Իսկ Մախտումկուրի Ֆրագին, իհարկե, այն մշակութային հարստացնողներից է, ովքեր ծնվում են դարաշրջանը մեկ անգամ։ Մախտումկուրիի պոեզիան հանդիսանում է մարտահրավերների, համարձակ հավակնությունների և հարատև հաղթանակների բացահայտ վկայություն, որոնք սահմանում են թուրքմեն ժողովրդի պատմական և մշակութային պատմությունը։ Համամարտկային արժեքների ջատագով և մարդասեր Մախտումկուրի Ֆրագի ուղերձները շարունակում են արդի մնալ մինչ օրս։ Հայերը քաջաճանոթ են նրա ստեղծագործություններին, ինչը մեզ հնարավորություն է տալիս նկատելու բազմաթիվ նրբերանգային զուգահեռներ նրա գրական ավանդների և հայ գրականության պատմության հարուստ գոբելենի միջև։ Տեղին է հիշատակել Սայատնովայի հարուստ և նրբագեղ գրական ժառանգությունը, որի երաշտաբանաստեղծական ժառանգությունը ծառայում է որպես մշակութային փարոս հայախոս աշխարի համար, ճիշտ այնպես, ինչպես Մախտումկուրիի ստեղծագործությունները թուրքմեն ժողովրդի համար։ Թեև երկու բանաստեղծներն խորանում են համընդհանուր թեմաների մեջ, ինչպիսիք են սերն ու կորուստը, նվիրումն ու ինքնությունը, նրանք խորապես լուսավորում են մարդկային փորձառության հարստությունն ու բազմազանությունը։ Մախտումկուրին ընդլայնել է ազգային գրականության հայեցակարգը, ընդգծելով մարդասիրությունը, որը կապում է մեզ բոլորիս։ Նա անդրադարձել է մարդկային փորձառության տարբեր ասպեկտներին, միաժամանակ ընդգծելով մեզ միավորող ընդհանրությունները։ Այս իմաստով այս հիշարժան առիթը կարող է դիտվել նաև որպես դասական գրականության վերագնահատման առանցքային ջանք, ազգերի միջև բովանդակալից կապերի հաստատելու, փոխադարձ հարգանք զարգացնելու և խթանելու ազգային գրականությունը համաշխարհային ժառանգության ավելի լայն շրջանակներում, ինտեգրելու հրամայականի խորը ըմբռնումը։ Հարգելի ներկաներ, եվս մեկ բան, որ կցանկանայի նշել, այն է, որ Մախտումկուրին կարողացավ ներկայացնել իր խորը փիլիսոփայական մտքերի շնորները, դրանք յուրովի մատուցելով։ Մախտումկուրիի բանաստեղծությունները կարդալիս կարելի է զգալ թուրքմենական այգիների ստվերն ու զովությունը։ Մախտումկուրի Ֆրագի պոեզիան իր բնույթով խաղաղասիրական է և իր ստեղծագործություններում խաղաղության ուղերձ ցեղում աշխարի բոլոր ժողովուրդներին։ Մախտումկուրիի պոեզիան լավագույնը կարելի է նկարագրել իր խոսքերով՝ արևից ավելի պայծառ և լուսնից ավելի մաքուր։ Հատկապես հետաքրքիր է, որ Մախտումկուրին հիշեցնում է իր ընթերցողներին, որտնված է բարերարը,
որովհետև բարի գործերը տարածվում են աշխարհով։ Այստեղ կարող ենք տեսնել, որ հեղինակը հասարակության բարօրությունը կապում է յուրաքանչյուր անհատի հոգու բարօրության հետ։ Մարդկությունը պետք է լսի եւ ուշում լինի այս ուղերձին, որ նա ձագանքում է դարերի խորքից ավելի քան երբևէ, երբ մենք բախվում ենք աննախադեպ մարտահրավերների, նոր սպառնալիքների եւ համաշխարհային մասշտաբի մարտահրավերների։ Ինձ համար առանձնահատուկ ուրախություն է հայտնել, որ վաղը Թուրքմեստանի մայրաքաղաքում կներկայացվի Մախտումկուլի Ֆրագի ընտրյալ ստեղծագործությունների հայերեն թարգմանությունը։ Եզրափակելով, ցանկանում եմ իմ անկեղծ երախտագիտությունը հայտնել Թուրքմեստանի հարգարժան նախագահին, այս կարևոր համաժողովին իր սիրալի հրավերի, կարուցողական երկխոսության եւ ապագա համագործակցության նոր վայր ստեղծելու համար։ Շնորհակալություն։